Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Պարոն Վարդանյան, Արցախից խոսենք, երկու իրադարձություն տեղի ունեցավ Արցախում ու Արցախի հետ կապված։ Առաջինը Արցախի նախագահ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության հերոսի կոչում շնորհեց Լեոնիդ Ազգալդյանին եւ 26-ի հյուրային։ Չէ, բանին, Բալայան, Վալերի Բալայանին, նաեւ։ Երևի, հա, նաեւ, որը որ գործընկերներ բանի, հենց Լեոնիդ Ազգալդյանի։ Եվ Վլադիմիր Բալայանին, Եվ երկրորդը Հայաստանի Հանրապետության կառավարությունը կֆինանսավորի մի շարք հասարակական կազմակերպություններին, որոնք որ կզբաղվեն վերահսկմամբ դիմադրությունների Արցախում։ Այդ ընկերություններին կապում էին միջազգային կազմակերպությունների հետ, այսինքն ոչ թե կապում էին, այլ այդ ընկերությունները Հայաստանում սովորաբար գործում էին միջազգային կազմակերպությունների, միջազգային կազմակերպությունների ֆինանսավորմամբ։ Ես կարծում եմ երկրորդը դա բան, այն տենդենսն է, որը մենք խոսացել ենք, որ Ռուսաստանը դառնում է անգործունակ, Ռուսաստանի ղեկավարությունը, ինչքան ուզում է Ռոբերտ Քոչարյանի ծնունդ շնորհավորի, իրանց այդ ծնունդը շնորհավորելը կարող է հասնում ատեղ, որովհետև մի քայլանի քայլա, բայց իր ոչ մի որոշումը չի կատարվում երկրում, հա, բացի էլի մի քայլանի, ասենք բան Ռոսգվարդիային ասել ժողովրդին ծեցեք, մի քայլանի քայլա, որևէ երկու քայլանի քայլ Ռուսաստանը չի իրագործում, որովհետև թքած ունի ռուսական ժողովուրդը արդեն այդ Պուտինի ռեժիմի վրա, եւ դա ուղղակի մի հատ երգիր է, երբ որ նույնը կատարում է Սերժ Սարգսյանի ժամանակ Հայաստանում վերջի տարիները, որ իր ասածները չեն կատարվում, հա, անգամ ինչքան ինքը ուզում էր, եթե դա փողի բազար չէր, որտեղ գողական օրենքներով ուրեմն փողը տարար, չբերեցիր, չմուծվեցիր եւ այլը, եւ գողական օրենքներով պատժվում էին այդ չանողները, մնացած բոլոր դեպքերում Սերժ Սարգսյանի ասածները չեր կատարվում։ Ես ինքս ներկայ եմ եղել, դա տեսել եմ 2008 թվականը, որ ինքը նոր վարչապետ էր, այդ ժամանակվանից եմ տեսել, որ դա չի կատարվում, իմ դեմը ինքը հրանգա տվել մի հատ ինչ-որ հիմնարկի ղեկավարի, որը թքած ուներ իր ղեկավար բանի վրա, որովհետև մեջը փողային խնդիր չկար, ու ինքը չարեց և չպատժվեց, հա, էդի սովորական, հասկանում եք, ստանդարտ է։ Հիմա այդ Պուտինի շնորհավորան Ռոբերտ Քոչարյան բան, էդի բաբշե բան է, էլի հարշի, ու նույն Ռուսաստանում էլ էդի ոչին բան է։ Հիմա Ռուսաստանը գնում է ռեգիոնից, ակնհայտ է, որ գնալու է, ինքը էլ ուշ չունի, ոնց որ չեն անում իր ասասները, իր ենթականները Ռուսաստանում, նենց էլ չի անելու ռուսական բազան, մի օր ռուսական բազան պայթելու է, ժողովրդը էլ է նստեն իրանց, ասեն ախպեր, մեզ միած սամալյոտ տվեք, մենք ետանք, հա, չեմ համ, կտան թե չեն տա, կարող է սոված թողեն ստեղ, էլի մեր վրա, հասկանում, որովհետև սովետական միության ժամանակ տենց դեպքեր եղել են, եւ սովետական միությունը իր զինվորներին սոված թողել է, ամբողջ Բեռլինի, ամբողջ Գերմանիայի այդ բանը, Եկիա ստորաբաժանումը, տասնյակ դիվիզիաներ, քանի հատ զորամիավորումներ թողել էին անտերյուդ սոված, հա, որ մարդիկ տանային իրան ժամացները, ծախեին գերմանացներին, որ կարանային հաց ուտեին, նույն ձևի խեղճ հարիվներին են թողելու, հա, այսինքն հիմա Միացյալ Նահանգները ավելի մտնում են ռեգիոն, եւ ես կարծում եմ սա կապված է դրա հետ, որպեսզի ինքը պատվեր տվեց միջազգային կազմակերպություններին դիտորդության, որովհետեւ ոչ մեկ դրսի չէր գալու դիտորդ, հա, ու կամ ներոյին արժանը հավատ, վերելու են Ռուսաստանի են ալկոգոլիկներին, Զորի Բալյանի ընկերներին, էլի ասենք խոսքի որպես դիտորդ, նրանք գալու են լավ արագ խմեին, մեծ հաշվով, ում խոսքը լեգիտիմ չի միջազգային կառույցների, բայց Զորի Բալյանի լեզու բանը խոսքը ոնց կարա լեգիտիմ լինի, կամ իր ընկերների, հա, հիմա վերել են միջազգային կազմակերպություններին պատվեր են տվել, որպեսզի Միացյալ Նահանգները կամ դրսի արևմուտքը կարան ասի, հա, լավ, եթե Transparency International-ը ասում է լավ, ուրեմն մեր համար լավ, ես կարծում եմ դա խելամիտ քայլ էր, ես կարծում եմ, որ դրսից սիգնալը եղել, որ ձեր բաները, ձեր Զորի Բալայանական դիտորդները մեր բաբշե չեն հետաքրում, բաբշե աշխարհում ոչ մեկին չեն հետաքրում, կարողա Պուտինին են հետաքրում, հա,
Դրա համար նորմալ դիտորդներ ուղարկեք, մենք էլ ասում ենք ախպեր բավորդից նորմալ դիտորդը ասում է կռիվա չեմ գնում, ասում ենք ոչ չունեք, մեր սարքած մենք լիքը կազմակերպությունն են գնել, Transparency International, Soros Foundation, չգիտեմ, Flan Fustan, դե դրանց էլ ուղարկեք, էլ ինչ եք ուզում արա, աստուծ բան է, կրակեք ուզում, հետ եք դրանք էլ կասեն որպես միջազգային Transparency International, լյուխլյավա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։